Ցավում եմ, որ այս պահին չեմ կարող լինել ձեզ հետ միասին այս գեղեցիկ վայրում։ Ցավում եմ, որ չեմ կարող լինել բեմում բոլոր այն տաղանդավոր մարդկանց հետ, ովքեր այս երեկոն նվիրելու են ձեզ։ Վստահ եմ, որ այսօր նրանց ներկայությունը թե Երևանի սրտում այս գեղեցիկ վայրում, և թե առհասարակ Հայաստանում բերել է նոր շունչ և մշակույթ։ Լավ տրամադրություն է պետք պատրաստվելու համար հանրավակներ այսպես արագ։ Ես նոր Գյումրից վերադարձա, այսօր Գյումրի դոններ եւ շատ լավ դրամատրություններ։ Գյանքի բոլոր եղանակները ապրում ենք միասին, մի փոքր դխրում ենք, հույսը հատվում, բայց հետո նորից հույսը, հավատը, էներգիան վերադառնում է, եւ գարզում եմ, որ մոտաբակային մեր երկիրը կտեսնի ավելի լավ օրեր։ Այս երիտասարդները, երեխաները Արալես գյուղից են, 6-րդ հասարանը, վստահ եմ, որ իրենք ուժեղ, ազատ, արժանապատիվ Հայաստանում պիտի ապրեն։ Այնպես որ բարի դրամատյուն բոլորին, թող ոչ մեկը հավատը, հույսը չգործնի, կյանքը առջևում է։ Bésame mucho, que tengo miedo a perderte, perderte después. Quiero tenerte mucho, mirarme en tus ojos, verte junto a mí. Pensar que tal vez mañana yo estaré lejos, muy lejos de ti.